Ժամանակի ընթացքում համոզվում եմ, որ մի քանի դար տևած պետականության բացակայությունը ելել է գենետիկ մակարդակով մուտացիայի, որը դրսևորվում է պետությունը որպես սեփականություն անկանալելու, սեփական անձը պետության մի մասը անկանալելու անկարողության մեջ։ Մեր բնակչության դիտավորյալ չհնկոճում հասարակություն, մի զգալի մասը դեռ սովետական տարիներից պետությունն անկանում է մի օտար ու անտերկառույց, որը պետք է ոչ թե խնամել, փայփայել ու ծաղկեցնել, այլ ընդհանමණ հնարավորինս անխնակերպով քայքայել, շնից մազ փոկելու սկզբունքով ڇի կարող նորմալ մարտա քաղաքն իր տունը համարել ու գետնին թքել ڇի կարող նորմալ մարտա առավոտից դիշեր մեքենան լը պծնել ակերս սեվացնել ու նույն ավտոյի լուսամուտից ծխախոտը նետել դա կարող է անել միայն խոզը իսկ խոզերին 40 50 60 տարեկան արդեն հնարավոր չէ դաս տիարակել Նրան կայելի է միայն պատժել տվյալ Պարագայում խստագույն դուգանկների ձևով ու չհասցենք թե մենք դուգանկի ապրանք չենք քանի դեռ մեր քաղաքի ու երկրի հանդեպ մեծ պահում ենք խոզիպես պիտի արժանանանք համապատասխան վերաբերմունքի իսկ երեխաներին պետք է կրթել ու դաստիարակել ընդք գոնե հույս կա եթե վիրավորեցի ձեր նոր փոխիները ապա մի վարկյան պատկերացրեք թե ինչ են զգում իրենց քաղաքն ու պետությունը հարգող մարդիկ ամեն օր խոզություն տեսնելիս facebook-յան իր ժամ գրել է վահե տեր մինասյանը Ադրբեջանը հույս ունի 08.08.2023-ի 31-ին Բրյուսելում կայանալիք Փաշինյան-Ալիև հանդիպման ժամանակ կհամաձայնեցվի Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստը՝ նախապատրաստման աշխատանքային խմբի ստեղծումը APA գործակալության փոխանցմամբ այսօր Սուշիում հայտարարվել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ ហាջիևը։ Ալիևի օգնականը նաեւ ասել է, որ իրենց կարծիքով Հայաստանի կողմից վարանումներ կան խաղաղության պայմանագրի այ� կնքման շուրջ անդիմադիր միուս խմբակցության պատիվունեմի ղեկավար Հայկ Մամիջանյանը վտանգավոր է որակում այն որ Փաշինյան ալիև առջե կհանդիպմանը քննարկվելիք հնարավոր հարցերի շարքում ց են դիտարկվում հայ ռազմագերիների վերադարձի ադրբեջանի զինված ուժերի կողմից հայաստանի սուվերեն տարածքի զբաղեցման եւ արցախի քարքավիճակի մասին խնդիրները ՀԱԶԻԵՎԻ ՎԵՐՉԻՆ ՀԱՅՏԱՐԱՐՈՒԹՅՈՒՆՆ ՄԻՔԱՆԻ ՄԱԿԱՐԴԱԿՈՎ ԽՆԴԻՐՆԵՐԵ ԱՌԱՋԱՑՆՈՒՄ ՄԵ ԵՐԿՐԻ ՀԱՄԱՐ ԻՐԵՆՔ ԲԱՑ ՀԱՅՏԵԼԵՆ ԲՐՈՒՍԵԼՅԱՆ ՀԱՆԴԻՊՄԱՆ ԻՐԵՆՑ ՄԱՍՈՎ ՈՐԱԿԱՐՔԸ ԻՍԿ ԻՆՉՊԵՍ ԱՆՑՅԱԼԻ ՓՈՐՑՆԵ ՑՈՒՅСТԱԼԻՍ ՑԱՎՈԿ ԱЙТ ՀԱՆԴԻՊՈՒՄՆԵՐԻ ՕՐԱԿԱՐՔԸ ԱԴՐԵԲԵՋԱՆԻ ԿՈՂՄԻՑ Է ԹԵԼԱԴՐՎՈՒՄ ՈՒ ՆՈՐՈՑ ՀԱՅԵՍՏԱՆԻ ՀԱՄԱՐ Կ Երկրորդ՝ վերահաստատումը կապված նրա հետ, որ Ղարաբաղյան հակամարտությունն իրենց համար փակված է համարվում եւ կապված Մինսկի խմբի այսպես կոչված իրենց կողմից وراقվող անցորձության հետ վտանգներ են ներկայացնում մեր երկրի համար։ Սա շարունակում է լինել տվյալ ԱՊԿ կապիտուլյանտ իշխանությունների ծախողումների արցյունքը, նշեց Մամիջանյանը։ Ընդդիմադիրները կարծում են, Երևանը պետք է ավելի արագ սուր արձագանքի Բաքվի այն հայտարարություններին, որոնք չեն բխում հայկական կողմի շահերից։ Տևական ժամանակ է աշտոնական Երևանը ցիարձականքում մեր երկրի հանդեպ արված ովerve հայտարարության այս կամայ միջազգային դերակատարի կողմից ուստիսային համար զարմանալի չէ՝ ընդգծեց Մամիջանյանը։ Հայաստանի իշխանությունները ուղակի դիմアドրելու իմիտացիա են սարկելու Թուրքիի հետ համաձայնեցված։ Թուրքերի կողմից հավանաբար կլինի ինչ որ ցավոտ գործողություն եւ Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ կասի, որ ճանապարհը դեպի խաղաղություն փշոտ է, հارد չի անցնելու, բայց այլ ելք չունենք, ասաց Խաչատրյանը։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների նախորդ հանդիպումը եւս կայացել է Բրյուսելում 3-ամիս առաջ, մայիսի 22-ին, Եվրամիության խորհրդի նախագահի նախաձեռնությամբ։ Փաշինյան-Ալիև հանդիպման նախորդ օրն է օգոստոսի 30-ին Մոսկվայում հանդիպելու են ས་խማնազատման հարցերով հանձնաժողովի ղեկավարող փոխվարչապետներ Մհեր Գրիգորյանն ու Շահին Մուստաֆաևը։ Newsyaghpyur.azatutyun.et.am Փաշինյանն Ալիևի սպասվող հանդիպման մասին այսօր առաջինը հայտնեցին ադրբեջանական լրատվամիջոցները, ավելի ուշ հայաստանի կառավարությունից պարզաբանեցին։ Ալիևն ու Փաշինյանը օգոստոսի 31-ին քննարկելու են այն հարցերը, որոնք եղել են նախորդ հանդիպման օրակարգում, այլ մանրամասներ պաշտոնյաները չեն նշում։ Խաղաղական կա mecknaban Armen Bagdasaryan-ը Հայաստանապահ քննարկման ականկալիք ցունի, քանի դեռ Ադրբեջանը հրաժարվում է քննարկել Արցախի քարխավիճակը կամ ժողովրդի ժողով անվտանգությունը, իսկ հիմնական մյուս հարցը երկուսն էլ ըստ նրա ոչ թե եվրամիացյան, այլ ռուսաստանի դրույթում են։ Իսկ այդ երկու հարցերը ավելի շատ ռուսական դրույթում են, ավելի կոնկրետ։ Ռուսաստանն այտեղ շատ ունի լուրջ լծակներ ունի, և չեմ կարծում, թե Բրյուսելյան հանդիպումը ինչ որ առաջընթաց կազմանգրի այդ հարցերում։ Խաղաղագետ Արեք Քոչինյանը ընդհանրում է, որ Ադրբեջանը Բրյուսելում կփորձի առաջ մղել իր օրակարգը, իսկ հիմնական հարցերը՝ саհմանազատման Արցախի ժողովրդի անվտանգության հազիվ թե քննարկվեն։ Ընդհանրում են, որ Ադրբեջանական կողմը փորձելու կապել նոր երթուղին Մեղրիիով անցնող ճանապարհի հետ, ինչպես դա հայտարարել էր Ադրբեջանի նախագահը, որն այն կարկավիճակը եւ այն կարկավորումները, որոնք կլինեն Մեղրիիով անցնող ճանապարհի վրա, նույնուց ցամբ Ադրբեջանը պատրաստվում է կրկնել Թաշինյան Ալիև նախորդ հանդիպումն ուղիղ 3 ամիս առաջ էր դարձյալ Բրյուսելում Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ երկու երկրների ղեկավարները նույն ժամանակ պայմանավորվել էին ճահանալ զատման ու ճահանալ գծման հանդիպում կազմակերպել հաջորդ օրը Երևանն ու Բաքուն գրեթե միաժամանակ հրաપરાկեցին ճահանալ զատման եւ ճահանալ անվտանգության հարցերով հանդաշնացողների կազմը մեկ օր անց հանդաշնացողների ղեկավարներ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ու Սահի Մուստաֆայևը առաջին անգամ հանդիպեցին հպետական սահմանին երասխում քննարկել էին կազմակերպչական հարցեր ու պայմանավորվել երկրորդ հանդիպումն անցկացնել մոսկվայում Վարչապետ Փաշինյանն իր Հունիսյան ասուլիսում դժգոհել էր, թե Ադրբեջանը տպավորություն է ստացում։ Հայաստանն է ցգցում ճգձգում ճգնաձատման ու սահմանային անվտանգության հանձնաժողովի աշխատանքները, այնինչ ըստ Փաշինյանի, հակառակն է։ Առաջին հանդիպման ժամանակ էր համաձայն որոշվել, որ երկրորդ հանդիպումը մեկ ամիս անց պետք է լիներ։ Բի՛ երկրորդ հանդիպումը ժամկետն էլ է հստակեցվել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Այսօր ազատությանը փոխանցան, որ սահմանազատման ու սահմանային անվ Ալիև հանդիպումից մեկ օր առաջ Մոսկվայում Այս փուլում ըստ խաղակետ Արմեն Բաղդասարյանի Հայաստանը երկու խնդիր ունի։ Ճնշում գործադրելով ու Ադրբեջանը զորքը դուրս բերի Հայաստանի տարածքից ու չգնա իրավիճակի նոր ստացման։ Հիմա եթե այդ երկուսն էլ տեղի չեն ունենում, մնացածը դատարկ խոսակցություններ են, որոնք կարող են ցգցկվել ամիսներ, տարիներ եւ ամեն անգամ, ասես, քայլ առ քայլ մենք էլի ինչ որ բան կարող ենք զիջել, ինչպես օրինակ Փարուխը, Քարագլուխը եւ Այլն եւ Այլն։ Խաղաղագետ Քոչինյանի կարծիքով եվրոպական կողմը շահագրգռված է սահմանազատման ու սահմանագծման հարցով եւ բավարար աջակցություն կցուցաբերեն, բայց ժամանակը ցույց կտա թե որքանով արեմուդքին կհաջողվի համոզել ադրբեջանին գործնական քայլերի անցնել։ nyt.az Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտոկայևը Ղազախստանի եւ Հայաստանի միջեւ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ շնորավորել է Նիկոլ Փաշինյանին։ Շնորհավորական ուղերձում ասված է Հարգելի Նիկոլ Վովայի, ընդունեք իմ շնորհավորանքները Ղազախստանի եւ Հայաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ։ Մեծ ցោնակությամ նշում եմ, որ անցած 3 տասնամյակների ընթացքում մեր պետություններին հաջողվել է կառուցել բարեկամության, վստահության եւ փոխադարձ աջակցության ամուր հարաբերություններ։ Դրավակայությունն են ակտիվ քաղաքական երկխոսությունը, բազմակողմ զեկավաչապերով երկու երկրների հաջող փոխգործակցությունը, ինչպես նաև առևտրատնտեսական եւ մշակութային հումանիտար ոլորտներում գործընկերության համակարգված զարգացումը։ Վստահեմ, որ մեր համատեղ աշխատանքն այս ու հետ եւս կնպաստի երկողմ համագործակցության ողջ սเปկտրով։ Ղազախի հայկական բազմաբովանդակ հարաբերությունների հետագախորացմանը մաղթում եմ ձեզ, հարգելի Նիկոլ ովովայի, մեծ հաջողություններ պատասխանատու պետական գործունեությամբ քայստանի ժողովրդին բարեկեցություն եւ բարգավաճում newthaghpiurradar.com